Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը նոր հերթական քացի արձակեց Հայաստանի ուղղությամբ, ասելով այն մասին, որ իր պատկերացմամբ Հայաստանում գիտակցում են, որ Եվրոպայի եւ Միացյալ Նահանգների այսպես բարի առաջարկների հետևում իր երկրին, Ռուսաստանին վնաս հասցնելու միտքն է։ Իհարկե, այս ամենը այսքան ցինիկ լինելով մեկտեղ, նաև աբսուրդային է ուղղակի թվում, թե երբ մենք գտնում ենք շահերի համընկնում եւ համախոհություն մեր գործընկերների հետ, դուք ինչ կապ ունեք այստեղ։ Իհարկե, ես չեմ տեսնում որևէ հավանականություն, որ պաշտոնական Երևանը սրան կպատասխանի։ Մանավանդ տեսնում ենք, որ պաշտոնական Երևանը ավելի հակված է սուր անկյունները կլորացնել, ընդ որում անիմաստ տեղը, այդ անկյունները սրվելու են, որովհետև Հայաստանը ուղղակի դեռ ռազմավարություն չունի, այս աղբից ինչպես ձերբազատվել։ Հայաստանը միայն խոսում է այն մասին, դե բայց տեսակ մենք Զվարթնոցից հանեցինք, տեսակ մենք էս արեցինք, այն արեցինք, սառեցրեցինք մեր անդամակցությունը ՀԱՊԿ-ում։ Դուրս գալ է պետք, դե յուրե դուրս գալ է պետք, քանի այդ պարագրաֆներն իրենց օգտին են, իրենք գալու են իրենց պարագրաֆների հետևից։